Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Կառավարության սեղանին խիստ կարանտինին վերադառնալու հարցն է։ Լանզերոտեի կոնվենցիայի ֆոնին երեխաները կարող են ստանալ հոգեկան շեղումներ։ Կորոնավիրուսի քողի տակ մեծ գումարների խաղ է գնում։ Ամեն ինչ թանկացել է Հայաստանում, ոչ մի բան նորմալ չի աշխատում, բողոքի ակցիա կառավարության շենքի դիմաց։ Ռոբերտ Քոչարյանը կրկին դատի է տվել Նիկոլ Փաշինյանին։ Եղիշե Չարանցի անվան գրականության և արվեստի թանգարանում պահվում է Ազնավուրի մի բացառիկ մասում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ինչպես արդեն բոլորին հայտնի է, մայիսի 18-ից 16-ին էական գրեթե բոլոր սահմանափակումները գործում են հանրային տրանսպորտը, մարզասրահները, մոլերն ու առևտրի այլ սրահները, ինչպես նաև մանկապարտեզները։ Իհարկե, սահմանափակումների մեղմացումից հետո թե Պարետավինյանը, թե Վարչապետ Փաշինյանը հայտարարել են, որ եթե չկարողանան հաղթահարել համաճարակը, որի արդյունքում չհաղթահարվի պիկը, Հայաստանը կրկին կանցնի խիստ կարանտինային ռեժիմի։ Ըստ վիճակագրական տվյալների, օր-օրի ավելանում են կորոնավիրուսով վարակվածների թվերը, որն իր ազդեցությունն է թողնում նաև մահացության դեպքերի աճին։ Մեզ հասած լուրերի համաձայն կառավարության սեղանին դրված է կրկին խիստ սահմանափակումների անցնելու հարցը։ Այսօր տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ իրավունք կոմը իր հարցերն ուղեց մեկ առողջություն կոալիցիայի համահիմնադիր, կոալիցիայի սոցիալական և պարենային անվտանգության հարցերով փորձագետ Մարիամ Բադալյանին և հոգեբան Տաթևիկ Նահապետյանին։ Թեման Հայաստանում Լանզերոտեի կոնվենցիայի դրույթների իրականացման կասկածելի նպատակներն ու հնարավոր վտանգներն էին։ Հոգեբան Տաթևիկ Նահապետյանի խոսքով դեռահասության շրջանը սկսվում է 11 տարեկանից, որն ինքնին ամենադժվար շրջանն է։ Տաթևիկ Նահապետյանի դիտարկմամբ, ըստ Լանզերոտեի կոնվենցիայի, եթե հայրը ուղում է աղջիկ երեխայի հագուստը կամ նստեցնում է գիրկը, համարվում է սեռական բռնություն։ Իրավունք կոմի այն հարցին, թե Լանզերոտեի կոնվենցիայի ֆոնին երեխաները կարող են արդյոք ստանալ հոգեկան շեղումներ, հոգեբանի խոսքով միանշանակ հնարավոր է, մանրամասները տեսանյութում։ Հասության տարիքից սկսած արդեն իսկ ձևավորվում է սեռական կողմնորոշում։ Դեռահասության տարիքը 11 տարեկանից է սկսվում։ Ամենադժվար, ինքնին դժվարին շրջան է դեռահասությունը և շատ կարևոր է դեռահասին վերաբերմունքը։ Այստեղ մենք ընտանեկան հարաբերությունների մասին պիտի խոսենք, ընտանեկան մոդելի ձևավորման մասին պիտի խոսենք, որի հիման վրա արդեն պիտի ձևավորվի սեռական կողմնորոշումը, այսպես ասած, ոչ թե թողնենք, որ մեծանա, չհակերտավոր ասած, երեխան ընտրի ինքը կինը, թե ինքը տղամարդ է, ինքը որ սեռին է ցանկանում պատկանել։ 11 տարեկանից սկսած, երբ որ մենք ձևավորում ենք արդեն որոշակի կողմնորոշումներ, երեխան տեսնում է ընտանեկան մոդել, տեսնում է կին տղամարդ հարաբերություն, տեսնում է աղջիկը, տեսնում է հոր հետ կապը, իր համար ստեղծում է էտալոն տղամարդու, տղան ստեղ կապ է հաստատում մոր հետ էտալոն որպես, հա, և նաև այստեղ կուզենամ առադառնալ, որ կոնվենցիայում նշվում է հպումները, որոնք որ բռնություն կարող են համարվել, օրինակ ինչ ասենք, հա, հայրը ուղում է երեխա աղջիկ երեխայի հագուստը կամ գիրկը նստացնում է աղջիկ երեխային, շոյում է, դա համարվելու է բռնություն։ Եվ փոքր տարիքից սկսած այդ միջև է դեռահասության տարիքը, անգամ դեռահասությունները, հայր դուստր հարաբերությունները, նաև մայր որդի հարաբերությունները, հետագայում առողջ հոգեկերտված ունեցող երեխայի դեռահասի առաջնային նախապայմանն է համարվում։ Եվ եթե երեխան չունենա այդ ընտանեկան մոդելը, չունենա այդ առողջ իրավիճակը, բնականաբար կողմնորոշման հետ կապված կարող է ունենա խնդիրներ, եթե ծնողները ճիշտ ուղղորդում չկատարեն։ Ընտրությունը էլի երեխային է, մենք ոչինչ չենք ստիպում երեխային, մենք ոչինչ չենք պարտադրում, բայց եթե մենք ունենք առողջ մտնոլորտ, առողջ ընտանիք, դեռահասը տեսնում է ինչպիսին է կին տղամարդ հարաբերությունները, ինքը արդեն իր կողմնորոշումը կատարում։ Կորոնավիրուսի օր-օրի ահագնացող թվերի, վիրուսի իրական վտանգների, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ուշացած քայլերի և առհասարակ առողջապահության ոլորտում առկա խնդիրների շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Պարացելսուս ՀԿ-ի նախագահ Նունե Ներսիսյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Եթե համադրում ենք փաստերը, եւ եթե նայում ենք, քանի որ արդեն Արսեն Թորոսյանի թիրախն է,
ես բաց եմ ասում, եւ եթե համադրում ենք այն ամենը, ինչ որ կատարվում է այսօր ԱՀԿ-ի հետ կապված, Գավի հետ կապված, Bill and Melinda Gates հիմնադրամների հետ կապված, կարծում եմ սա ինչ որ մեծ գումարների խաղ է, որը պետք է առողջապահություն նախարարությունը կամ մեր երկիրը ստանա։ Եթե ոչ, նայում եմ Պարետ առողջապահության նախարար եւ վարչապետ իրար հակասող իրարամերժ հայտարարություններ դարել է մի հատ Բերմունդյան երանգյուն, մարդիկ սուզվել են այդ երանգյունան մեջ ու չեն կարողանում հասկանալ, որ ում հավատան, Պարետին, վարչապետին թե Արսեն Թորոսյանին։ Վարչապետը մեկ այլ հայտարարություն անում, Պարետը չգիտի ինչ հայտարարի, որ լինի ոսկե միջինը եւ վարչապետի եւ առողջապահության նախարարի, ես ստացվում է, որ ժողովուրդը ապակողնորոշման մեջ է։ Այսօր ՀՀ կառավարության շենքի դիմաց իրավիճակը կրկին թեժ էր։ Այնտեղ գյուղի բնակիչ Թամարա Ավաքյանը իր բողոքի ձայնն էր բարձրացնում նաև ընդդեմ թանկացումներին։ Տիկնոջ Պնդմամսույն թվականի հունվարից սկսած երկրում տեղի են ունեցել զգալի թանկացումներ։ Ամեն ինչն էլ թանկացել է, հնդկաձավարը թանկացել է, ալյուրը թանկացել է, ձեթը թանկացել է, տիկնոջ դիտարկման պանասելի վատ է աշխատում նաև միջմարզային տրանսպորտը։ Առավոտվա ժամը 8-ից մինչև 10-ը կանգարում կանգնած եմ եղել, Հայաստանում ոչ մի բան ու ոչ ոք նորմալ չի աշխատում։ Տիկինը նաև հորդորեց ծաղկած Հայաստանը չտանել կործանման, մանրամասները տեսանյութում։ Ուղղակի խնդրում եմ ու մեր երեխեքը մեղք են անձրևի ջրերի տակ ապրելուց։ Եթե դուք շատ եք մտածում երեխաների մասին, ուրեմն ճիշտ է աշխատեք տվեք ձեր աշխատողներին, ոչ թե գան խապեն, իրանց ղեկավարներին պահեն, մեզ գցեն, յուղի բնակիչին գցեն, չիրնի, ճիշտը, ճիշտը աշխատեք։ Նախորդ անգամ դուք թանկացումներից էիք բողոքվում։ Այո, թանկացումներից շատ եմ բողոքվում, որտեղ ես ալուրի մեշոկը, կոկր մեշոկը միշտ հաց եմ տվել երեխեքիս համար, առել եմ 5200 դրամով, իսկ հիմա առել եմ 6200 դրամով։ Թանկացումները երբանից եք նկատում։ Հունվարից եսքով թանկացումները ես նկատել եմ։ Հունվարից եսքով ամեն ինչը թանկացել է, ձեթն էլ, գրեշկան էլ էլա 800 դրամ։ Ոսպն էլ էլա 800 դրամ։ Էս ի՞նչ է։ Թանկացումները կա, ու մեկ էլ մեր այն թափի բանը, տրանսպորտը։ Ի՞նչ է։ Ժողովուրդը ոտքի վրա կանգնում են, ես ժամը 8-ից ես կանգնել եմ մեր կանգառը, մինչև ժամը 10-ը նոր ես եկել հասել եմ հրապարակ։ Ինչի համար չեն կանգնում, մարդիկ աշխատանքի են գնում, ուշանում են, տրանսպորտը նորմալ չի աշխատում, ո՞ր մեծա նորմալ աշխատում Հայաստանի մեջ, մի տեղը թող ցույց տա, լրի բան այլ է, ինչ Կարեն Դեմիրճյանի ժամանակ մենք նորմալ ապրել ենք, մինչև հիմա այդ քարուքանդա էլ այդ անկախությունն էլ էլ, ես ի՞նչ է, ես Հայաստանը, մեր ծաղկած Հայաստանը խիեք այդ օրին գցում, ես ուղղակի խնդրում եմ, եթե ղեկավար եք, մտածում եք ժողովրդի մասին, ուրեմն հետևեք ձեր աշխատողներին, դուք չգիտեք նստած շենքի մեջ ձեր աշխատողներն ինչպես են աշխատում, գնում եք մասպետարան, մեզ հանում ճտերով, հանում գցում են դուրս, մասպետը նստած է ինչի համար, քարի տերևի թփի համար, թե ժողովրդի համար, ժողովրդի կարիքը հոգելու համար, որ բողոքում է։ Ես ուղղակի խնդրում եմ, որպես ղեկավարի ձեր ղեկավարներին հետևեք, թե ոնց են աշխատում, շատ եմ խնդրում, իմ կրիշի հարցերը լուծեք, եթե չէ, մի ամսից հետո ես ոնց որ ինքն այն կրիշը վառի իմ երեխեն մեջը, ես էլ իրան եմ վառել։ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նոր հայցադիմում է ներկայացրել ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Նախնական դատական նիստը նշանակվել է հունիսի 23-ին ժամը 14-ին։ Դատական տեղեկատվական համակարգից տեղեկանում ենք, որ գործը քննելու է դատավոր Տիգրան Գրիգորյանը։ Ռոբերտ Քոչարյանը պահանջում է հրապարակայնորեն արտահայտված զրպարտությունից պատիվը եւ արժանապատվությունը պաշտպանել։ Վաղը կնշվի լեգենդար ֆրանսահայ երգիչ Շարլ Ազնավուրի ծննդյան 96-ամյակը։ Մեծանուն արտիստի ծննդյան ընթարաջ իրավունքը պարզեց, որ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանում Ազնավուրն ունի մի բացառիկ մասունք, որի մասին թերևս թանգարանի տնօրինության ջանքերին այդպես էլ չի տեղեկացել Ազնավուրը։ Թանգարանի ցուցասրահի երաշտական անկյունում իր ուրույն տեղն ունի Շարլ Ազնավուրի բեմական շապիկը, որը նա կրել է 10-11 տարեկան հասակում, իսկ թանգարանին բացառիկ շապիկն ի պահ է տվել հենց Ազնավուրի հորաքույրը, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Աստղիկ Ազնավուրյան Երամյանը 1964 թվականին։ Առավել մանրամասն կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։